հինգշաբթի 4-ը դեմպեր 2014-ի գեսորին նորին Սուրբ Օձություն դեր արամ առաջին գաթոեգոս ժամանեց Արապագամ Միացյալ Էմիրություններ։ Վեապար հայրապետին թիմավորեցին, թե մի գաթոեգոսական փոխանորդ հոգեշնոր դեր Մեսրոպ Վարդապետ Սարգսյան, Հայաստանի Հանրապետության դեսպանը, նաև Լիբանանի Հանրապետության հյուպատոսը և Արապագամ Միացյալ Էմիրությանց ազգային երեսփոխանական ժողովի ու ազգային վարչության անդամները։ Հայտնենք, որ Վեապար Հայրապետը հովաբեդական այցելությամբ կգտնվի Արաբական Միացյալ Էմիրություններ, ուր նաև պիտի գդարե Աբու Դաբիի Սուրբ Նահատակաց եկեղեցվո օձումը, իսկ Դուբայի, Շարժայի և Աբու Դաբիի մեջ նորին սրբությունը նաև հանդիպումներ պիտի ունենա թեմական մարմիններու և պետական ու թիվանագիտական ներկայացուցիչներու հետ։